Մենք վերադարձանք տաղավար, բարի երեկո, հարգարժան տիկնայք եւ պարոնայք, առաջին լրատվականի ուղեղ եթերում Կրկին Մեհրաբյան օնլայնն է, ես Ռուբեն Մեհրաբյանն եմ։ Անցած մոտ 2.5 ժամվա ընթացքում որոշ իրադարձություններ տեղի ունեցան Երևանում այս ներքաղաքական անցուդարձի հետ կապված, ինչպես հայտնի է, Պաստորեն այդ քառորյա ժամկետը ստացվեց, որ բավարար չէ։ Արտահերթ նիստ գումարելու համար, որովհետև չի կարող եւ հերթականը եւ արտահերթը լինել միևնույն ժամանակ, զարգացումները դեռ դրանից հետո պետք է լինեն, այսինքն հաջորդ շաբաթ, այսօր որևէ գործողություն, ինչպես ասում են նրանք, այդ շարժման անդամները չի լինելու, բայց մնալու են Բաղարավյան պողոտայում, դե իսկ վաղ առավոտյան էլ ինչ-որ գործողություններ պետք է լինեն։ Կապրանք տեսնենք ինչ գործողությունների մասին է խոսքը։ Սակայն հարցին փորձենք նայել ավելի լայն, այսպես համատեքստով, եւ այս հարցի շուրջ քննարկման ես մի հարգարժան հյուր եմ հրավիրել տաղավար, որին սիրով ուզում եմ ներկայացնել, ռեժիսոր Ռուբեն Բաբայան, բարով եք եկել պարոն Բաբայան, շնորհակալ եմ, որ այս ուշ ժամին հրավերս ընդունեցիք։ Ես եմ շնորհակալ հրավերի համար։ Պարոն Բաբայան, մենք տեսնում ենք, որ մենք ապրում ենք իրոք որ փոփոխվող աշխարհում։ Այո, ընդհանում է այսպես իրադարձությունների մի դիպաշար, հա, այսպես, որը իր հավաքականության մեջ, այո, նոր համաշխարային պատերազմ է սա ասթեյության, ուղղակի ավելի հիբրիդային ձևով, ավելի ապակենտրոնացված ձևով, բայց ասթեյության, այո, աշխարհակարգի փոխվում, եւ Հայաստանը այսպես դեգերումների մեջ ինքն իրեն է դրսևորում, հա, ինքնադրսևորվում է, ինքնահաստատվում է, վերաինքնահաստատվում է։ Եվ մենք տեսնում ենք ինչ որ դժգոհ մարդկանց խումբ, որոնք ինչ որ բան են ուզում անեն, բայց չի ստացվում իրենց մոտ, ուզում են բան ասեն, ասելիք չունեն, ուզում են համոզիչ լինեն, համոզիչ չեն լինում, հա, իրադարձություններին, որոնք բխում են թե պետության, թե հասարակության շահից, դրան փորձում են դեմ գնալ, ոչինչ չի ստացվում, փորձում են սադրել, սադրանքն էլ չի ստացվում։ Այս ամենը ձեզ որպես ուղղակի Հայաստանի քաղաքացու, ինչ այսպես չոր մնացորդում, հա, ինչպես ընդունված ասել, ինչ նստվածք է տալիս, համոզեք։ Շնորհակալություն։ Գուցե քիչ հիասթափեցնեմ, բայց ոչ մի նստվածք չի տալիս անկեղծ։ Հասկացա։ Դա նստվածքի բացակայությունն էլ է նստված, լուծվում գնում է։ Դուք նոր կարծեմ շատ կարևոր բան ասեցիք, փոփոխվող, կտրականապես փոփոխվող աշխարհ, բայց իրականում աշխարհը միշտ է փոփոխվող։ Ուրիշ բան է, որ մենք մեզ երկար ժամանակ փոխում ենք այս փոփոխվող աշխարհից մի քիչ դուրս։ Մենք համարում ենք, որ բացարձակապես պետք չի շարժվել ժամանակի հետ։ Մենք ինքներս չենք փոխվում, մենք փորձում ենք հին գաղափարների վրա կառուցել նոր կյանք։ Անկեղծ ասած, ես ուրեմն մի քանի օր առաջ վերընթերցեցի Թումանյանի հոդվածները, անկեղծ չենք, հանգցրենք հրդեհը, եւ էլի մի քանի հոդվածներ, եւ զարմանալիորեն ժամանակակից են հնչում։ Այն, որ Թումանյանը հանճարեղ է, սա քննարկելու հարց է։ Բայց Թումանյանը իր հոդվածներում դիմում էր ոչ կառավարությանը, ոչ պետությանը, ոչ ընդդիմությանը, դիմում էր հասարակությանը, ժողովրդին։ Եվ եթե այսօր 100 և ավելի տարի առաջ գրված իր հոդվածները
հնչում են այդքան արդիական, դա նշանակում, որ մենք չենք փոխվել այդ տարիների ընթացքում։ Իսկ Թումանյանի խոսքը ուղված էր փոխվելուն, վերանայելուն։ Այնպես որ կարծում եմ, սա ամենակարևոր հարցն է։ Ինչպես ենք մենք տեսնում մեզ այս փոփոխվող աշխարհում, որտեղ ենք մենք տեսնում, արդյոք մենք պատրաստ ենք առաջ գնալ, թե սահմանափակվելու ենք ուրեմն գավառական ինքնագործ ներկայացումներով, որտեղ առաջին տեղում գտնվում է ասմունքը, որի մրցույթներում այդքան մեծ հաջողություններ ենք հասել ամբողջ հանրապետությունում, թե փորձել ենք վերլուծել, դուք ասիք կատարվում են ինչ-որ գործողություններ, որոնք կարծես թե չեն արդարացնում սպասելիքները, յուրաքանչյուր գործողություն պետք է ունենա շատ արդիական բովանդակություն և շատ կոնկրետ ճանապարհ, ինչպես հասնել դրան։ Հնարավոր չի ապրել միայն հուշերով, հնարավոր չի սիրել հողը և չսիրել մարդկանց։ Քրիստոնեությունը դա առաջին հերթին մարդասիրությունն է։ Եվ երբ լսում ես այն մարդկանց վերանից, որոնք կարծես թե առաջին հերթին կոչված են քարոզել մարդասիրություն, ատելություն և սեր դեպի հող, հասկանում ես, որ այստեղ ինչ-որ բան այն չի, որտև հողը սիրում են միայն որպես գերեզման։ Եթե դու սիրում ես հողը որպես ապրելատեղ, դու պետք է սիրես նաև այն մարդուն, որը ապրում է այդ հողի վրա, և փորձես բավարարել այդ մարդու օրեցօր փոխվող պահանջները։ Այնպես որ ցավոք սրտի ունենք այն, ինչ որ ունենք, և սա հետևանք է շատ երկար ժամանակ, եթե կարելի է ինձ կներեք այդ բառախաղի համար, շատ երկար ժամանակ ժամանակի հետ կռիվ տալուն, փորձել կանգնեցնել ժամանակը, փորձել մեղադրել աշխարը, քանի անգամ ենք լսել, որ աշխարը փուչ է, աշխարը այսպես ասած մեզ չի հասկանում, մենք միայնակ ենք, գուցե մենք ինքներս ենք դատապարտել մեզ այդ միայնակության, անտարբեր լինելով այն ամեն ինչի հանդեպ, ինչ որ կատարվում է աշխարհում, և պահանջալով, որ աշխարը, ուրեմն, անտարբեր չլինի մեր հանդեպ, ես չի լինում, ինչ տալիս ես, նա ստանում ես։ Արամ Բաբայան, մենք տեսնում ենք, որ այնուամենայնիվ կառավարության արած քայլերը, որքան որ հարցեր են առաջացնում հասարակության մոտ, իսկ դրանք առաջացնում են հարցեր հասարակության մոտ, և լավ թե վատ, իսկ հաճախ ավելի վատ, քան լավ, հա, այդ կոմունիկացիան կա, սոր մենք ունենք իշխանություն, որ նոշտված է քաղաքացիների մանդատով, և այդ հարց պատասխան, որ լինում է հասարակության և կառավարության մեջ, այնուամենայնիվ այդ գործընթացը կա։ Այս մարդիկ, լինելով հասարակության մի մասը, փորձում են ոնց որ թե այսպես 2018-ը մի հատ նորից վերաբեմականացնելով կառավարությանն ասում են 4 օր ձեզ ժամանակ հրաժարական տվեք, չէ, ընտրություն չենք ուզում, այլ դուք հրաժարական տվեք, այ տեսեք ինչ վարչապետացու է, հա, պարոն Բագրատ Գալստանյանը, ինքը դառնա ժամանակավոր վարչապետ, հետո ձեր համար ընտրություն կանի, բան եւ այլ, ու ինքն էլ չի ընտրվի, կարծեք թե մի հատ մեծ շնոր են էլի մատուցում ես, հետո զարմանում են, որ որևէ մեկը դա լուրջ չի ընդունում։ Այս բեմականացումը, որ ևս որևէ էֆեկտ չի տալիս ու չէր կարող տալ, այս մարդկանց ևս զարմացնում է, հա, որ այդ մարդիկ ինչի չեն գալիս մեր հետևից։ Դուք էլ որպես ռեժիսոր այս պերֆորմանսը, հա, եթե կուզեք, սա ի վերջո ևս այսպես
հիշեցնում է, հա, տոնց հերակակարքով այդ ամենը, ձեր գնահատականը որն է, սա անելու բան էր որ։ Դե եթե արվել է, ուրեմ անելու բան էր, ուրիշ բան է, թե ինչպես է արվել։ Ես մի քանի անգամ խոսել եմ դրա մասին, այսօր հաճույքով կկրկնեմ, որտեղ թեման դուք բացեցիք, որպես պերֆորմանս։ Գիտեք, Շեքսպիրի Համլետում կա մի հրաշալի արտահայտություն, որ կյանքը դա թատրոն է, իսկ մարդիկ դերասան։ Այո։ Դա պարզապես թևավոր խոսքեր չեն։ Զարմանալիորեն հասարակական կյանքը կառուցվում է թատերական սկզբունքներով։ Փորձեք այս վերջին իրադարձությունները եւ ոչ միայն վերջին իրադարձությունները թատերական, հա, տեսակետից։ Թատերագիտորեն այսպես։ Եթե կարելի այսպես։ Մենք գնում ենք նայելու ներկայացում, թամաշա։ Պարսկերենից թամաշա է ցուցադրությունը։ Երբ նայում ունի այսպես ասած հաջողություն, երբ որ կան նոր գաղափարներ, հետաքրքիր ձև եւ տաղանդավոր դերակատարներ։ Նաև ուրեմն համապատասխան պայմաններ, ինչու ձմեռը ոչ մի հասարակական ուրեմն շարժում տեղի չունենում, որտեղ պայմաններ չկան, ցուր դալիչում ոչ չի նստի։ Եվ երբ մենք չունենք այդ երեք բաղադրիչը, որը պետք է անպայման լինի, եթե դու ուզում ես հասարակական ինչ-որ երևույթ բարձրացնես, զարգացնես եւ առաջ տանես, դու սկսում ես զբաղվել նրանով, ինչով զբաղվում է միշտ անտառան թատերախումբը։ Նա սկսում է մեղադրել հանդիսականին։ Հանդիսականը չի աճել, հանդիսականը քնած է, պետք է հանդիսականին զարթնացնել, հանդիսականը չի հասկանում, թե մենք ինչ կարևոր գաղափարներ ենք բերում։ Մի խոսքով, մեղավոր են չորս կողմ բոլորը, բացի սեփական անշնորհ պիեսից, անտաղան բեմադրություններից եւ ուրեմն ապաշնոր դերակատարումներից։ Եվ քանի չեք հասկացել այս ամենակարևոր սկզբունքը, որ ձեր գաղափարները պետք է լինեն նոր, որ միգուցե այն գաղափարները, որ դուք այսօր ուզում եք բարձրաձայնել, 100 տարի առաջ իսկապես հեղափոխական էին, իսկապես նոր էին, հա, սոցիալիստ հեղափոխական, դա 120 տարի առաջ ամենաառաջադեմ մեյնսթրիմներն էին, իհարկե, ընդ որում բոլոր երկրներում Ռուսաստանում է սերները եւ այլն եւ այլն, բայց 120 տարվա ընթացքում չփոխվել այդպես չի լինում, հնարավոր չի գիտությունը կանգնացնել այն մակարդակին, որին նա կար Նյուտոնի ժամանակ եւ անտեսել, որ եկել է Ալբերտ Էյնշտեյնի ժամանակները, հնարավոր չի դա։ Այդ ընդդուքի պահվածքը նա ոչ մի լավ բանի չի բերում։ Ես կարծում եմ, որ այստեղ կա, եթե թույլ տաք ասել, մի քիչ ավելի գուցե կարևոր բան, գուցե մենք այդ թեմային անդրադառնանք, գուցե դուք նախատեսել եք, թե ոչ, այդ ասպես ասած երրորդ ուժի, հա, ներթափանցումը, ուրիշ երկրի պիես գրել։ Այո, փաստորեն մենք տեսնում ենք, որ դա ոնց որ տրանսպլանտացիայի փորձ լինի, որը չի ստացվում, օրգանիզմը վանում է, հա։ Իսկ հիմա ես կփորձեմ չհամաձայնվել դրա հետ։ Համոզվեք։ Ես կարծում եմ, որտեղ մի քիչ ավելի լավ կարծիքի եմ ուրեմն մեր հյուսիսային հարևանի հատուկ ծառայությունների մասին։ Ես կարծում եմ, որ սա իրենց պլանավորած ոչ շարժումն է, ոչ էլ թեկնածու։ Փորձեմ ասել ինչու։ Երբ դու նայում ես, թե ինչ է կատարվում և ով է ընտրված, դու հասկանում ես, որ սա իրենց ոճը չէ։ Հիմա փորձեմ մի քիչ ավելի լայն, հա, ասել։ Նայեք, ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ Ռուսաստանը շատ ակտիվորեն խառնվում է տարբեր երկրների ընտրական, երկրի կառավարման հարցերում և կարելի ասել, որ ամեն տեղ կրում է ֆիասկո, բայց ունի մի հատ դրական օրինակ, դա Վրաստանն է։ Իվանիշվիլի օրինակը, դա հաջողված օրինակ է Ռուսաստանավար։ Ես չեմ կարծում, որ նա չի փորձի նման հաջողված տարբերակ կիրառել նաև Հայաստանում։
եւ կարծում եմ որ Ռուսաստանի թեկնածությունը կհայտնվի մոտ 1 տարի հետո կամ 1.5 ընտրություններից առաջ եւ դա կլինի շատ ավելի լուրջ թեկնածություն որոշակի կենսագրությունով նաեւ գրելով որոշակի տարապանքներ եւ այլն եւ այլն ես նույնիսկ ինձ թվում է ենթադրում եմ դուք նաեւ մոտավորապես ու կարող եք նկատել չեմ ու վե անունը տալ որտեվ մենք հիմա անհավասար պայմաններում ենք եւ երբ լինենք հավասար պայմաններում այդ տեխնատվյութ կարողանանք ներկայացնել մեր բոլոր հարցերը եւ ակնկալել պատասխանները էլի ենթադրում եմ որ ես ճիշտ հասկացած եմ գուցե որտեվ մեր երկուսի անունը նույնն է պարոն Բաբայան բայց նաեւ ակները է որ ամբողջ ռուսական մեդիան է սա պաշտպանում ռուսաստանի հետ աֆիլիացված կրիմինալն է պաշտպանում սա ընդդեմ անթակույցով իսկ ոմանք էլ նույնիսկ իրենց ֆիզիկական ներկայությամբ պատվելով մեզ եւ ուղղակի մեր այս հանդիպումից քիչ առաջ էր որ հայտնի լրահոսից հայտնի դարձավ որ այդ երկու եղբայրներին է մեր ազգային անվտանգության ծառայությունը շատ կոշտ ձևով ձերբակալել, ոնց որ նաև ուղերձացելով, որ այսպես ներմուծված կամ ռուսերեն ասած իմպորտնի կրիմինալին ուղղակի չի հանդուրժվելու այստեղ։ Բացի դրանից էլ մենք տեսնում ենք, որ պարոն Գալստանյանը ոնց կիսավարժ ռուսերենով դիմում է Ռուսաստանին, որ մեր դաշնակցային հարաբերությունները պետք է վերականգնվի, հիմա դրանք խախտված են։ Նրան դա միջազգային մեդիային ինչ որ ասուլիս է տալիս, բայց այդ միջազգային մեդիան բաղկացած է տասից Սպուտնիկից, ել ինչ որ ռուսական չգիտեմ ինչից, ել ուրիշ մեդիա չկար էլ։ Այս ամենը նաև գոնե ինձ հուշում է, որ ռուսները սա ինչ որ ոնց որ նախապատրաստական բան են տալիս, հա, այսպես պիլոտային ինչ որ բան են գցում առաջ, ես այսօր այսպես հեղինակային հաղորդմանը դա վերհիշեցի այդ ռուսական նեխած ձկան տեխնոլոգիան, երբ մարդաշատ տեղ նեխած ձուկ է սկսում ու բոլորը սկսում են քիթները բռնած, այդ ձուկը քննարկել եւ հայտնվում են ոմանք, որպես որոնք էլ ասում են, չէ, սա գարշահատություն չէ, ձուկը նեխած չէ եւ ձուկ էլ չէ։ Եվ սկսում է այսպես կեղծ բանաձև բանավեճ եւ որևէ մեկը չի ասում, իսկ որ շանվորդին էր, որ այս նեխած ձուկը բերեց գցեց մեր մեջտեղ, ընդհանրապես մենք ինչից ենք խոսում։ Ինձ գոնե այս ամենը դա նշեց։ Ես շատ հարցերում համաձայն եմ ձեզ հետ, այո, սա մի փորձնակար է, նախ հասարակական տրամադրությունները, զոնդաժ, այո, եւ կարծում եմ սա շատ կարևոր բան է, երբ որ դու պատրաստում ես լուրջ խաղի, դու մի անգամից չես բացում քո բոլոր քարտերը, դու սկզբից ստուգում ես, իսկ ովքեր են, ինչ տրամադրություններ են, ինչ վիճակը, առավել դեպս որ ավելի շատ իրենք այս շարժման առաջնորդներն են փորձում համոզել, որ իրենք ուրեմն ունեն աջակցություն Ռուսաստանից, քան այդ աջակցությունը իրականում կա։ Ինչ վերաբերում է ուրեմն տարբեր խմբերին, սկսած հայերի միությունից, հա, Ռուսաստանում կրիմինալով եւ այլն եւ այլն օլիգարխներ, այո, ես չեմ կարծում, որ այն ուրեմն կազմակերպության մեջ, որտեղ պլանավորվում են ուրեմն հետագա քայլերը, այդ բոլոր խաղացողներին տեղյակ են պահում, թե ինչ է պետք անել, ոնց է պետք անել եւ իրականում ով է լինելու հիմնական տեխնատում եւ երբ է գալու այդ X ժամանակը։ Պետք է շատ ուրտ մոտենալ նաեւ այս շարժմանը, որտեղ սա բացահայտ է մի քանի բան։ Մենք տեսանք, ասենք թե առաջի հանրահավաքով, հա, որտեղ 30,000-ից ավելի շատ մարդ էր հավաքվել, որ մարդիկ սպասում են նոր գաղափարներ, մարդիկ սպասում են նոր անձեր,
ուրիշ բան է, որ շատ արագ հիասթափվում են, բայց դա չի նշանակում, որ երբ դա լինի համապատասխան ժամանակ, կկրկնվի նույն վիճակը, շատ հավանական է, որ դասեր կխաղեն. Այնպես որ սա այդքան էլ իր ամբողջ անդրդությամբ կարծես թե, բայց իրականում շատ լուրջ խաղ է, հատուկ է գուցե ստեղծում տպավորություն, որ Ռուսաստանը լուրջ մարդ չի կարող ուղարկել, ես էլ եմ ասում, կա մի շատ հաջողված օրինակ, Վրաստանի օրինակը, և դա անտեսել պետք չի, երկար ժամանակ մի քանի տարի առաջ Վրաստանի դեսպանատան աշխատողները իմ այդ հանդիպան ժամանակ ասում էին, որ մեր համար շատ կարևոր է, որպեսզի Հայաստանում լինի ժողովրդավարական իշխանություն, ժողովրդական ռեժիմ, որտեղ մենք հասկանում ենք, որ մենք մենակ չենք դիմանա Ռուսաստանի ճնշմանը. Այսօր կարող եմ նույն բանը ասել մենք, մեր համար շատ կարևոր է, որ մենք չլինենք մենակ, որ մեր կողքին լինի Վրաստանը, որպեսզի մենք կարողանանք դիմակայել այս ամեն ինչին, որտեղ այսօրվա օրով ամենաուժեղ հարվածը ստացավ Վրաստանը, եկեք անկեղծ խոսենք։ Պարոն Բաբայան, տեսեք, նաև այս ամենը ուղեկցվում է այսպես շատ որոշակի միջազգային ֆոնով, հա, եթե կուզեք։ Եվ այդ ֆոնը ֆոնի բաղկացուցիչներից է գոնե մեզ ամենաշատը վերաբերվող, իհարկե բացի այս ռուս-ուկրաինական պատերազմի այս ընթացքի բեկումից, հա, դրանից բացի, նաև իհարկե այդ Վրաստանի դեպքերը, նաև այն հռետորաբանությունը, որը կիրառում է Ալիևը, փաստորեն խափանելով, փորձելով խափանել բանակցային գործընթացը, և կարելի ասել, ինչ որտեղ նարատիվներ մատակարարելով այս բողոքավորներին, և իհարկե Ռուսաստանի կողմից բավականին ագրեսիվ, թունավոր այս պրոպագանդան, որը նաև դիվանագիտական ճշման ձևով է դրսևորվում, մենք տեսնում ենք Ռուսաստանի օրինակ փոխ արտգործնախարարը արդեն դասական պրոպագանդիստի պես է իրեն պահում, այնտեղ մանիպուլացիա է, կեղծիկ, որում համառորեն այսպես շաբաթը մեկ Մարիա Զախարովայի հետ զուգահեռ այդ հայտարարությունները տիրաժավորվում են, հա, մենք հասարակության համար, հա, ձեր ուղերձը որը կլիներ, որպես թե քաղաքացի, թե որպես ստեղծագործական ոլորտի մարդ, համեցեք։ Ես միշտ կողմնակից եմ, որ մարդիկ որևէ կարծիք ձևավորելուց առաջ իքիչ մտածեն, փորձեն բուն իրադարձություններին նայել և հասկանալ, որ ամեն մի տեքստի կա, տակ կա ենթատեքստ։ Այդ դուք օրինակ բերեցիք Ալիևի վերջի արտահայտություններ, որոնք վերաբերում են Հայաստանի Հանրապետության սահմանադրությանը, Մինսկի խմբին և այլ և ինչ է տեղի ունեցել վերջի վերջում, արդեն ոչ մեկի համար գաղտնիք չէ, որ 44 օրվա պատերազմը համաձայնեցված է Ռուսաստանի հետ, և այն, որ Ռուսաստանը թույլատրեց Ադրբեջանին գրավել Ղարաբաղը, դա այսպես ասած գեղեցիկ աչքերի համար չէր, փոխանակ, փոխարենը Ադրբեջանը պետք է առաջարկեր Ռուսաստանին ևս մի շատ կարևոր բան, դա մեղրի միջանցքներ։ Եվ փաստորեն ստացվեց մի բան, որ Ադրբեջանը ստացավ այն, ինչ որ ուզում էր, Ռուսաստանը չստացավ, բայց Ալիևի վրա դա այդ պարտականությունը դրված է, և Ալիև անելու է ամեն ինչ, որպեսզի չլինի խաղաղության պայմանագիր, ամեն ինչ, սա նշանակում է, որ Հայաստանը պետք է անի ամեն ինչ, որպեսզի այդ խաղաղության պայմանագիրը լինի,
Երբ մենք ասում ենք, չէ, մենք էլ չենք ուզում խաղաղության պայմանագիր, մենք իսկապես պարզապես կատարում ենք այն, ինչ ասում է Ալիևը, որտեղ խաղաղության պայմանագիրը իր համար դա նշանակում է, որ նա խաբեց Ռուսաստանին, նա չկարողացավ կատարել այն, ինչ պարտավորվել էր, և դեռ պարզ չի, թե Ռուսաստանը դրան ինչով կպատասխանի, իսկ Ռուսաստանը կարող է շատ վատ պատասխանել, մենք գիտենք, որտեղ Ռուսաստանն այդ տեսակ երկիր է, և իր տված խոսքը կամ ստորագրությունը որևէ արժեք չունեն, եթե նա զգում է, որ ինչ-որ բան, ինչ-որ տեղ իրենք գցել են, այսպես ասած, կամ խաբել են. Պետք չի, ցենց ասեմ, պետք չի խաղալ այդ նույն նոտաներով, որը գրել Ալիև. Եթե նա չի ուզում, իսկ նա իսկապես չի ուզում կնքել խաղաղության պայմանագիր, այդ տեղից են գալիս մշտապես նոր պահանջները, մենք պետք է օգտագործելով և մեր միջազգային կապերը, և ուժախեցնելով մեր երկիրը, այո, բերենք նրան… Մեր դիրքորոշման շուրջ, այո… Եվ սա շատ կարևոր, կարող է այդ խաղաղության պայմանագիրը միայն իշխանությանն է պետք, կամ սենց ասենք, եթե այդ խաղաղության պայմանագիրը Ալիևին պետք չի, որին նաև մեր ընդդիմությունը համարում է համար մեկ թշնամի, ինչու նաև ձեզ պետք չի, գիտեք, բոլոր խոսակցությունները մեզ պետք է խաղաղության պայմանագիր, բայց արժանապատիվ, բայց ուրիշ պայմաններով, եւ այլն, սա այն է, ինչ որ ասում Ալիև իրականում, մեզ ես էլ եմ համաձայն խաղաղության պայմանագրի, բայց փոխեիք սահմանադրությունը, Մինսկի խմբից եկեք, ազատվեք, վաղ էլ ինչ որ մի բան կհնարեն, եւ այլն բաներ, չէ, պետք է, թե պետք չի, եթե պետք է, և եթե դա մեզ ձեռք է տալիս, պետք է ամեն ինչ անել, որ նա կնքվի, ամեն ինչ, ես գուցե քչերն են հիշում, այս 44 օրվա պատերազմի ժամանակ, և այստեղ, և շատ ու շատ տարբեր տեղեր, որտեղ ինձ հրավիրում էին, և շատերը խոսում էին մեր հերոսական հաղթանակի մասին, որին սպասում ենք, ես ասում եմ, պետք է ամեն ինչ անել, որ օր առաջ դադարեցվի պատերազմը, ամեն ինչ. Եվ եթե մենք ամեն ինչ անեինք, որ օր առաջ այդ պատերազմը դադարեր, գուցե մենք մի քիչ ավելի լավ վիճակից դուրս կգայինք. Հիմա ասում եմ նույն բանը, պետք է ամեն ինչ անել, որ այդ խաղաղության պայմանագիրը լինի, որտեղ այդ խաղաղության պայմանագիրը վերջապես կկապի ձեռքերը առաջին հերթին Ռուսաստանի. Իսկ մենք էլ մեր հերթին կիչնենք այդ կախիչի վրայից, որից Ռուսաստանը մեզ 88 թվից կախ է տվել։ Դե այնպես չի, որ մենք սենց աստիճան չենք դրել ու ինքներս չենք բարձրացել ու ասել, այս սենց մենք ավելի լավ կկախվենք, քեզ հարմար է, մենք շատ բան ենք արել։ Հիմա այդ աստիճանով հետ դառնալու ժամանակն է, դրանով իսկ… Գիտեք, այո, ես կարծեմ վաղուց այդ հետ դառնալու ժամանակը, և այնպես չի, որ միայն այս իշխանությունը նոր հասկացավ, որ այդպես Սերժ Սարգսյանն էր ժամանակին հասկանում իր Հայաստան-Թուրքիա պայմանագիրը, և այլն, որով նա դարձավ Պուտինի համար անվստահելի գործընկեր, իր տարբերություն նախորդի, էլի խոսում է դրա մասին։ Եկեք որոշենք այսպես մեր համար, մենք ոչ թե հավանություն ենք տալիս կամ քննադատում ենք իշխանությանը, մենք հավանություն ենք տալիս կամ քննադատում ենք այն գործողություններն, որ անում է իշխանություն, քանի իշխանությունը բարձրաձայնում էր, որ նա հապկի ամենահավատարիմ անդամն է, որ ԵԱՏՄ-ի մեջ է միայն տեսնում իր տնտեսական ոլորտը, և Ռուսաստանից ավելի լավ մեր անվտանգության երաշխավոր չկա, ես անձամբ այդ իշխանության կողմնակիցը չէի։ Այնպես որ, այնպես չէ, որ եթե գրված է Նիկոլ Փաշինյան, ուրեմն ես միշտ իրա կողմնակիցն եմ, կամ ես միշտ իրա հակառակորդն եմ, ոչ, նայած ինչ քայլեր են կատարվում, այն քայլերը, որոնք կատարվում են այս վերջի մոտավորապես 2 տարվա ընթացքում, ես կարծում եմ ճիշտ քայլեր են, ճիշտ ուղղությունով տարվող քայլեր են, և այստեղ, այո, ես կողմնակիցն եմ, ես պաշտպան եմ, որտեղ այն հետամնաց բարբարոսական
միապետական համակարգում ես Հայաստանի ապագան չեմ տեսնում։ Եվ մենք կարող է ունենանք հող, բայց չունենանք այդ հողի վրա ապրող մարդ, որտեղ կաշխատի պլանը, գնանք ավելի լավ երկիր ապրենք, որտեղ այս երկիր ապրելու երկիր չէ։ Ցավոք սրտի, այն ինչ 30 տարի մոտավորապես տեղի է ունեցել եւ 1 միլիոն մարդ է։ Եթե հիշում եք բանի մեջ Բուլգակովի Վարպետի եւ Մարգարիտայում Volant-ը մի շատ լավ տեքստ է, նա փաստը կամակուր երևույթ է։ Факт вещь прямо. 30 տարվա մեջ Հայաստանի բնակչությունը չաճեց։ Սա ախտորոշում է 30 տարվա իշխանություններին, անկախ նրանից իրենք իրար հետ ինչ են կրվել, ինչ են արել, հայրենասեր են եղել, դավաճան են եղել, ռուսամետ են եղել, արևմտային, չեն կարողացել երկիրը դարձնել գրավիչ երկրի բնակության համար։ Եվ այսօր մենք այդ խնդիր ունենք, մենք պետք է այս երկիրը դարձնենք գրավիչ։ Շնորհակալություն, պարոն Բաբայան, մենք էլի առիթներ կունենանք մեր երկրին վերաբերող հարցերը քննարկելու։ Շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար եւ այս բովանդակալից քննարկման համար։ Շնորհակալ եմ։ Կարճ դադարից հետո մենք կվերադառնանք տաղավար, մենք եւս մեկ շատ հետաքրքիր հյուր ունենք։